որ որդուս ուր փոքո անունով ամեն։ Փառք ենք տալիս Տիրոջը դարձյալ իր ներկայության մեջ գտնվելու համար, թող Տերը օրհնի իր խոսքը մեզանից յուրաքանչյուրի մեջ, սիրելիներ։ Մի քանի ժամանակ առաջ մտորում էի այդպես, իմ կյանքին էլ նայելով, և տեսա, որ շատ հաճախ մենք մեղքեր ենք գործում ու անընդհատ ոնց որ ստացվի նույն մեղքերն ենք գործում, այսինքն կրկնվող մեղքեր։ Այսօր ուզում եմ խոսել այս կրկնվող մեղքերի պատճառների և դրանց դեմ պայքարի ինչ որ ձևի սրա մասին։ Աստծո խոսքի մեջ հետաքրքիր մի տեղ ենք կարդում, Մատթեոս ավետարան 18-րդ գլուխ 21-րդ համարը։ Այդ ժամանակ Պետրոսը մոտեցավ նրան և ասեց. «Տեր, եթե եղբայրս մեղանչի իմ դեմ, քանի անգամ ներեմ նրան, մինչև 7 անգամ»։ Հիսուսը ասեց նրանց. «Քեզ չեմ ասում մինչև 7 անգամ, այլ մինչև 70 անգամ 7»։ Հրեական մտածողության մեջ, այդ ռաբիական գրականության մեջ, մարդը երբ որ մեր դեմ մեղք էր գործում, կարելի էր ներել 1 անգամ, 2 անգամ, 3-րդ անգամ արդեն ես իրավասու այդ մարդու մեղքը ներեի կամ չներեի։ Եվ այս տեսակ իրավիճակի մեջ, երբ որ Հիսուսին մոտենում, հենց այս հարցն են տալի, ասում է. «Քանի անգամ եղբորս կարամ ներեմ»։ Ուրեմն այդ եղբայրը օրվա մեջ կարա մի քանի անգամ իմ դեմ մեղք գործի, և Հիսուսին ասում է. «Քանի անգամ ներեմ ես իրան»։ 7 անգամ, այսինքն այդ 1, 2, 3-ն էլ չէ, 7-ը ասում Պետրոս, ասում է. «Ոչ, 70 անգամ 7 անգամ»։ Այսինքն օրվա մեջ 490 անգամ, եթե եղբայրը մեղ գործի մեր դեմ, բայց այտենց բանի ականատես չենք լինում դեռ, որ նույն մարդը քո դեմ մի օրվա մեջ այդքան մեղ գործի, իմաստը սա է, որ մեր սիրտը միշտ պատրաստ լինի, քանի անգամ էլ մեր եղբայրը մեղ գործի մեր հանդեպ, մենք ներենք։ Բայց 77 ներման դիմաց Աստված պահանջում է նաև այդքան էլ ներում, զղջում։ Եթե մարդը չունի ապաշխարող սիրտ, զղջացող սիրտ, ինքը մնում է գիտակցաբար մեղքի մեջ, մնում է հանցանքի մեջ, չի ուզում իր մեղքը հասկանա, զղջա, խոստովանի, այդ մարդը Աստծո առջև ներում չի կարա գտնի։ Տեսեք, Հիսուսը ասում է. «Մարդու որդու դեմ մեղ գործե, կներվի», բան, բայց ասում է. «Սուրբ հոգու դեմ մեղքը երբեք հայություն է, դա չի ներվի»։ Ինչու համար? Որովհետև Սուրբ Հոգուն ճանաչողները քրիստոնյաներն են, մենք ենք, և ով որ Սուրբ Հոգու դեմ է հելնում, գիտակցաբար է դուրս գալիս Աստծո դեմ։ Հիսուսին մերժելը, Հիսուսին չընդունելը որպես անձնական Տեր ու Փրկիչ, սա հատուկ Սուրբ Հոգու դեմ հայություն է, երբ որ դու մերժում ես Աստծո փրկարար ես այս շնորը։ Ուրեմն մենք շատ ուշադիր պետք է լինենք, և տեսնում ենք, որ Աստված ասում է մեզ, որ ինչքան եղբայրը օրվա մեջ մեղք է գործել, եթե անկեղծ զղջում է, մենք պարտավոր ենք ներենք։ Որովհետև պատկերացրեք, եթե Աստված էլ մեզ չներեր, մենք ուր կհայտնվեինք, ինչքան ենք մեղքեր գործել Աստծո առաջ, մինչև Աստծուն ճանաչելը, և դրանից հետո էլ համարենք, հա, մի քիչ քչացրել ենք, ենթադրենք։ Բայց տեսեք Աստծո սիրտը, որ Աստված սպասում է մեզ, եթե մենք անկեղծ ենք զղջում, անկեղծ ենք այս բանը խոստովանում Աստծո առաջ, և Աստված պատրաստ է մեզ մաքրի լվա, եթե այս զղջման հետևում կանգնած է կյանքի փոփոխությունը, անկեղծ փոփոխությունը։ Շատ հաճախ որպես քրիստոնյաներ մենք կրկնվող մեղքերի մեջ ենք հայտնվում, և սա շատ կարևոր ազդանշան է մեր համար։ Ինչի է այսպես? Ինչի եմ ես նորից ասում է, լվացվածը գլորվելով նորից ընգնում է կեղտի մեջ, հա, ասում է, շունը նորից իրա փսկածին է դառնում։ Եվ մեկ այլտեղ Աստծո խոսքը ասում է. «Մեղքին արյուն թափելու չափ հակառակ մնացեք»։ Եթե մենք այս գիտակցումով մոտենանք և հասկանանք ինչքան վատ բան է մեղքը Աստծո առաջ, մենք պետք է փոխված կյանքով ապրենք։ Առաջինը, ինչու ենք մենք շատ հաճախ ընգնում կրկնվող մեղքերի մեջ, առաջի պատճառը ես առանձնացրել եմ հետևյալը, որ մենք ուշադրությամբ ամեն օր Աստծո խոսքի մեջ չենք մնում։ Ուրեմն առաջի պատճառը, որ մենք հայտնվում ենք կրկնվող մեղքերի մեջ, կամ առհասարակ, սա ուշադրությամբ Աստծո խոսքը չկարդալ, չսերտել, չհասկանալ և Աստծո խոսքի մեջ չմնալն է։ Ինչու? Որովհետև մեղքը
իմ կյանքի մեջ բացահայտվում է Աստծո խոսքով։ Եթե Աստծո խոսքը ես չեմ կարդում, ո՞նց կարամ իմանամ, ես իմ արած քայլը մեղկա թե ոչ։ Ուրեմն Աստծո խոսքով է մեղքը ի հայտ գալի։ Աստծո խոսքը, երբ որ մենք կարդում ենք, մնում ենք այս խոսքի մեջ, այդ խոսքը նաև պահող զորություն ունի ինձ, որ ես զգուշանամ եւ մեղքի մեջ չընկնեմ, զգուշանամ եւ այդ մեղքը չգործեմ։ Երկրորդ բանը, որ մեր կյանքի մեջ լինում, ամենք հայտնվում ենք այս մեղքերի մեջ, սա շատ անգամ լինում է վախից դրթված։ Ինչ որ մեկից ենք վախում, ինչ որ տեսակի վախերից, ես նորից գնում այդ մեղքը գործում եմ, վախի ազդեցության տակ ենք անում։ Ուրեմն, որպես քրիստոնյաներ, Աստծո խոսքը մեզ ինչ է ասում։ Մի վախեցեք նրանից, ով կարա ձեր մարմինը կործանի, այլ վախեցեք նրանից, ով իշխանություն ունի ձեր հոգիների վրա։ Այսինքն, եթե ես իրոք Աստծուց երկյուղեմ վախենամ, մնացած ոչ մեկից ես վախենալու կարիք չունեմ։ Մարդուց Աստված չի ասում վախեցեք, ասում է զգուշացեք մարդուց։ Մեր վախը, վախը պետք է լինի Տիրոջից։ Աստծո վախը ունենալով մենք մեղքից հեռու կմնանք։ Ուրեմն տեսնում ենք, որ այսօր շատ քրիստոնյաներ ինչ որ բանից կամ ինչ որ վախեր ունենալով այդ վախերից դրթված են հայտնվում, երբեմն այս կրկնվող մեղքերի ուրեմն մեջ։ Հաջորդը, որ տեսնում ենք այս կրկնվող մեղքերը մեր կյանքի մեջ ի հայտ են գալի, սա ցանկությունների գիրկը ընկնելուց է գալիս։ Հիշում եք Հակոբոս առաքյալը ասում է, որտեղից, ասում է, ձեր չար ցանկություններից դրթված եւ խաբված ենք մենք ընկնում մեղքի մեջ։ Ուրեմն, երբ որ մեր մեջ ցանկությունը առաջանում, հենց առաջանում այս ցանկությունը, ես ուզում եմ այդ ցանկությունը բավարարեմ, կատարեմ, այդ կատարելու ժամանակ հենց այդ մեղքն է հղանում, գործողության է վերածում, եւ ես հայտնվում եմ, մեկ է տեսնում եմ, հայտնվեցի նորից այդ մեղքի մեջ։ Ուրեմն զգուշություն պետք է անենք նաև մեր ցանկություններին։ Եվ երբեմն, գիտեք, Սատանան մեր մտքի մեջ շատ այսպես թունավոր մտքեր է գալիս։ Եվ ամբողջ հարցը այստեղ է, մենք ո՞նց ենք այս մտքի դեմ պայքարում։ Մենք Աստծո խոսքով այս միտքը վերացնում ենք, թե թույլ ենք տալիս մեր սիրտը շոյի, մեր միտքը շոյի, քնածնի մեզ քցի թմրի մեջ, ու մեկ է գործնական հոպ այս մեղքի այս ցանկությունը կատարածենք։ Ուրեմն մենք, որ ասում ենք սրբեր, սրբեր, այդ սրբերը տենց զորավոր են եղել Աստծո խոսքով, չեն թողել այդ մեղքը գա, այդ կրակոտ նետը գա, մտնի ու մի հատ էլ իրանց այրի, հենց օդում պայթացրել են կոպիտ ասած այս կրակոտ նետերը, այս են զորավոր են եղել, դրա համար իրանց աղոթքները զորավոր են եղել, իրանք առանձնացել են Տիրոջ համար եւ լավ հասկացել են ինչա անձի ցանկությունը, այս մեր եսը, որ շատ մեղքեր մենք գցում ենք Սատանայի վրա, բայց այդպես չի, սիրելիներ, ասում է դուք խափնվում եք ձեր չար ցանկությունից, չի գրած Սատանայի ցանկություններից, ասում է ձեր մեր չար ցանկություններից դրթված, խափվելով, հրապուրվելով, այդ ցանկությունը մեր մեջ է գալիս, դրսից չի, մեր մեջից է գալիս։ Ուրեմն չորրորդ կետը, որ մենք շատ հաճախ ընկնում ենք այս կրկնվող մեղքերի մեջ կամ մեղքի մեջ ենք հայտնվում, սա Աստծուն չծառայելն է։ Մկրտության ուխտը կիսատ թողած մարդը շատ հաճախ հայտնվում է մեղքերի մեջ։ Մենք մկրտության ժամանակ Աստծո առջև, որ երեք բան Աստված արեց, մկրտվելով մենք արդարացանք, սրբվեցինք բոլոր տեսակի մեղքերից, ազատվեցինք դևերից, և չորրորդ բանը ասում է, հիմա դու ծառայի Աստծուն։ Ամեն մեկս, որ պահից, որ դառնում ենք Աստծո զավակ, գալիս է մի պահ, մենք պետք է գործնական Աստծուն ծառայելու քայլեր անենք, սիրելիներ։ Երբ որ մենք մնում ենք Աստծուն ծառայության մեջ, մեր միտքը զբաղված է լինում այս բաներով, և ժամանակ մենք չենք ունենա ուրիշ մտքեր ունենալու։ Օրինակ տեսեք, աշխատանքի ժամանակ, երբ որ մարդը ֆիզիկական գործ է անում, դժվար թե իր միտքը ինչ-որ ուրիշ ցանկությունների մեջ լինի։ Իր միտքը ամբողջությամբ տանջվում է մարմին այդ ֆիզիկական գործի ժամանակ, չէ՞, շատ դժվար կլինի այդ տեսակ մարդու միտքը շեղել։ Եվ Աստծոն ծառայելու մեջ նույնպես մեծ օրհնություն կա, կլինի դա մեր աղոթքով, մեր նյութական միջոցներով, մեր ֆիզիկական միջոցներով, կապ չունի, մենք աղոթք անենք, տեսնենք Աստված որտեղ է մեզ դրել ծառայության, ինչի մեջ է կանչել, որն է մեր կոչումը, և այս կոչմանը հավատարիմ մենք Տիրոջ առջև ընթանանք, սիրելիներ։
Մյուս կետը, որ առանձնացրել եմ, որ շատ հաճախ մենք դարձյալ կրկնվող մեղքերի մեջ ենք ընկնում, սա հատուկ այդ մեղքի դեմ չաղոթելն է։ Ես գիտեմ, որ սուտ ասան եմ, օրվա մեջ մի քանի անգամ ես բերանս չեմ կարում պահեմ, ոնց որ ըհը վայ ինձնից անկախ էլի սուտ ասի, վայ չգիտեմ էլի մեջս նախանձ եկավ, մտքովս անընդհատ այս մարդուն դատում եմ, հա, դեմքին նայեմ, ժպտում եմ, բայց հենց ինքը գնում է, սրտիս մեջ չարանում եմ, մեջս ատելություն կա, դառնություն կա, չգիտեմ, ամեն մեկս մեր մեջից գիտենք մեր թույլ տեղը որն է, ինչից ենք մենք գայթում, ինչից ենք մենք հաճախակի ընկնում։ Եվ լավ կլինի, որ հատուկ այդ մեղքի համար մենք աղոթք անենք։ Օրինակ, ոնց ասեմ, ձեռքս պատկերացեք, կտրվի, արուն գա, ես չեմ մտածի, գեղեցիկ շորեր եմ հագնում, հեսա գնում եմ հարսանիք, իմ ամբողջ ուշք ու միտքը պետք է լինի, ինչ անեմ, այս արյունահոսությունը կանխեմ, չթողնեմ, որ ցավը չեմ կարա ձեռքս կտրված մտածեմ լավ բաների մասին, իմ միտքը, իմ մարմինը, ամեն շարժումս, ամեն ինչը պետք է կենտրոնացնեմ այդ վիրավոր տեղը կանխելու, բուժելու սրա վրա պետք է կենտրոնանա, նույն էլ մեր հոգևոր կյանքի մեջ։ Երբ որ մենք մեր կյանքի մեջ լուրջ մեղքեր կա, որ անընդհատ դրանից բռնվում ենք, ընկնում ենք, բան ու գործներս թողենք մի հատ կենտրոնանանք, ասենք, Տեր Աստված, ես չեմ ուզում այս մեղքը գործեմ, անընդհատ ոնց որ ընկնում եմ այս մեղքի մեջ, խնդրում եմ ինձ զորություն, թող այս մեղքի դեմ պայքարեմ, ինչ անեմ, ինչ ձևի այս մեղքի դեմ պայքարեմ, ինչ ասում Տերը, այդպես էլ վարվենք։ Այո, այն որ ասում է գայթակղեցնում է կտրի քցի, պետք է այդպես անեմ, թուլություն ունեմ հեռուստացույց նայելու, հատուկ անջատեմ, սենյակս փոխեմ, ես շատ գիտեմ, ամեն մեկս լավ գիտենք ինչից ենք հաճախակի ընկնում, ամեն մեկս մեր մեջ գիտենք, հենց այդ մեղքը կոնկրետ տանենք Աստծո առաջ, ասենք, դե Տեր Աստված, ես չեի ուզում անեի, գիտես, բայց արեցի, սենց պետք է Աստծո առաջ արդարանամ։ Եվ շատ հաճախ, երբ որ այս նույն մեղքը գործվում է, գիտեք, չարը հետաքրքիր ձևի է մոտենում, տես, էլի նույն բան արիր, էլ չգնաս Աստծո առաջ, իզուր Աստծուն մի օգնացնա, դու մեկ այդ մարդն ես, չես խանալու այս մեղքից ազատվես, դու անընդհատ այդ մեղքը պետքա գործես, չարի հարցակում այսենց գալիս է մեր մեջ, և մենք այդքան էլ արդեն, որ մեղք են գործել, մեղք գործած մարդը, գիտեք, այդքան համարձակություն չի ունենում, գլուխը բարձրացնի Աստծո առաջ նորից աղոթի։ Անես դժվար, չգիտեմ, փորձարել եք այս պահը, թե չէ, շատ դժվար է, որ մեղք են գործում, ոնց որ գետինը մտնենք, մեկ է գնում, ասում ենք, Տեր, քո երեսից ուր գնամ, եկել եմ, խնդրում եմ, էլի, օգնի, եւս մեկ անգամ ինձ մաքրի, լվա, օգնի ես մեղքից ազատվեմ։ Շատ կարևոր հարց է, եթե այդ մեր համար ուշադրություն չդարձնենք, այս կրկնվող մեղքերը մեզ կպահեն և հոգևոր կյանքի մեջ կգցեն և կընկնենք մահացու մեղքերի մեջ, կրկնվող մեղքերից կընկնենք մահացու մեղքերի մեջ, ու այլևս հետ դարձի ճանապարհ չենք ունենա։ Հաջորդ բանը կրկնվող մեղքերի դեմ պայքարելու, սիրելիներ, սա մեր կամքի լարումը պետք է լինի։ Գիտեք, շատ քրիստոնյաներ հեշտ են ասում, Տեր Աստված, ես չեմ կարա, դու ինձ փոխի, կախարդական փայտիկ չի, Աստված, որ մեզ փոխեր, առաջագործությունը կասեր Աստված ոչ թե ստեղծեց մարդուն բան, կասեր Աստված սարքեց, ինչ արեց, ռոբոտ, Ադամ ջան, Եվա ջան, ես ձեզ սարքել եմ սենց, աջ ու ձախ շեղվել չկա, գնում եք սենց, ոչ, Աստված ասում է իր պատկերով ու նմանությամբ ստեղծեց, Աստված մեզ ազատ կամքով է ստեղծել, և ուզում է, որ մենք հոժարական մեր ազատ կամքը վերցնենք տանք Աստծոն, դնենք Աստծո կամքի մեջ, և Աստված զորացնի մեր կամքը, որ մենք կարողանանք ինչ անել, դեմ կանգնել այդ մեղքին։ Հիսուսը Գեցեմանիում, որ աղոթում էր, ինչ տեղի ունեցավ, ասում է Աստված հրեշտակը ինչ եղավ, եկավ, ասում է զորացրեց իր սիրտը, որ չլինի թե, որ Հիսուսը մինչև խաչ կատարի, մինչև խաչ գնա և փրկությունը գործի մեր համար, սիրելիներ։ Ուրեմն մենք էլ Աստծուն կարանք խնդրենք, որ Աստված մեր հավատը զորացնի, մեր կամքը զորացնի։ Շատ մարդիկ այսօր ասում են, ես ուժեղ տղամարդ եմ, մի վարկյանում ես ծխելը կթարգեմ, ես խմելը կթարգեմ, ասում ենք, չես կարա, մարդկային կամքը հերիք չի անի, ինքը մարդկային կամքով շատ-շատ մի ամիս սկսում է չծխել, մեկ է մի հատ խնդիր ա լինում, հոպ նորից սկսում է ծխել, ենթադրենք, կամ
Ես սկսում եմ իմ ուժերով պայքարել, որ այլևս այս մարդու մասին չեմ բամբասում, չեմ։ Մեկ է գալիս է մի պահ, հոպ, բռնացնում ես, որ բամբասեցիր։ Մենք պետք է անկեղծ խնդրենք, որ Տեր զորացրա ինձ, օգնի, որ ես այս մեղքերից ազատագրվեմ, քո օգնությամբ, Տեր, իմ անձին, իմ ուժին չապավինեմ։ Ես իմանամ, որ ես անելու բան ունեմ, բայց ապավինելով Աստծուն այդ բանը անեմ։ Մենակ չանեմ այս քայլը, սիրելիներ։ Հաջորդ բանը, հաջորդ եւս երկու կետերը, որ առանձնացրել եմ, կրկնվող մեղքի դեմ պայքարի, որ շատ հաճախ, շատ կարևոր է սա։ Մենք հլը չենք սովորել մեղքից զզվել, մենք մեղքը սիրում ենք, մեղքից զզվելով մենք կարանք մեղք չգործենք։ Օրինակ մարդիկ կան, ինչ-որ դեղից են, չէ, զզվում, ծխի հոտից, չգիտեմ, ինչ-որ հոտերից, ինչ-որ բանի կպնելուց։ Այսենց մենք պետք է զզվենք մեղքից, որ իմանանք, եթե եսի տանում է մեղք գործելու, մենք զզվենք, փախնենք այդտեղից։ Հովսեփի ինչ արեց, տեղեր կար, չմնաց, ասեց, ես ուժեղ տղամարդ եմ, եկավ գայթակղում, ինչ արեց, թողեց հենց այդտեղից, փախավ։ Տեղեր կա, մենք պետք է առանց վարանելու, առանց մտածելու իրոք դնենք ու փախնենք այդտեղից, սիրելիներ։ Դնենք մեր աչքերը իրոք այդտեղից փախցնենք, դնենք մեր ձեռքերը իրոք այդտեղից փախցնենք, մեր ոտքերը դնենք այդտեղից փախցնենք, չթողենք մնաթը։ Մեր մտքերը գիտենք, մեր միտքը տանում է մեզ ընդեղ, մենք վերցնենք, փախցնենք։ Այդ միտքը կռվի դաշտը գրքի մեջ, հետաքրքիր մի խոսք ասում է. «Մի գնա այնտեղ, ուր քեզ քո միտքն է տանում»։ Մի գնա այնտեղ, ուր քեզ քո միտքն է տանում։ Աղոթքի ժամանակ մենք աղոթում ենք, չի եղե, մեկ է բռնացնում եք ձեր միտքը, գնաց ճաշի վրա, հարևանի տուն, այսինչ գործով, այնքան հոգնած ենք, որ չենք ազգում, որ մի բան ասում ենք, բայց մեր միտքը ուրիշ տեղ է, ոնց որ թե սավառնում։ Եվ աղոթքը պետք է լինի մեր մտքով, ամեն ինչով մենք ներգրավենք այս աղոթքի մեջ։ Եվ վերջի բանը, որ մենք կարանք հետ մնանք կրկնվող մեղքերից, սիրելիներ, սա մեղքի համար մեռած լինելն է, ոնց որ անցած անգամ ասեցին Պողոս առաքյալը, ասում է, ես խաչված եմ, աշխարհ իմ համար խաչված է, ես էլ աշխարհի։ Ուրեմն այս կրկնվող մեղքերի դեմ նաև շատ կարևոր է մեզ մեռած համարել, այս համարելը շատ կարևոր բան է, մեռած մնալը։ Հայրերից մեկին ասում են, գնա գերեզման, մեռելին գովի։ Գնում ա, սկսում ա այս մեռելին գովել, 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 հետ ա գալի, ասում ա, հայր Սուրբ ջան, գնացի, քո ասածը արեցի, ասում ա, եւ ինչ, այդ մեռելը քեզ մի բան ասաց, չէ, ասում ա, լուր էր, բան չասեց, ասում ա, կներեք, հիմա գնա, անպատվի, վատ խոսքեր ասա, էսի գնում ա, գալիս ա, ասում ա, եւ ինչ, վիրավորվեց այդ խոսքը, չէ, ասում ա, ձեն չանեց, ասում ա, այդպես էլ դու պետք ա լինես։ Քրիստոսով մենք մեռած պետք է լինենք, սիրելիներ, այս աշխարհի համար, բայց կենթանի Քրիստոսի համար։ Ուրեմն, երբ որ մեզ կգովեն, մենք չոգևորվենք, վայ այսինչ լավն են, երբ որ մեզ կամպատվեն մարդիկ, ոչ թե մեր մեղքերի համար, այլ Քրիստոսի անվան ու փառքի համար, եթե տենց անպատվություն կլինի, ընդհակառակը տիրոջ խոսք ասում է, ուրախացի ցնցա, որ իմ անվան համար դու հալածանքի ես հանդիպել։ Բայց եթե մեր մեղքերի համար են մեզ անպատվում, դա մեզ տեղնա հլը երևի քիչ էլ է։ Թող Աստված մեզ զորություն տա, ողորմություն անի, սիրելիներ, որ մենք իրոք այս մեղքերի դեմ կարողանանք Աստծո զորությամբ պայքարել, մեր անձերի, մեր ուժի վրա չհենվենք, այլ տիրոջ խոսքով կարողանանք մեղքի դեմ պայքարել և մեղքին հակառակ մնալով կարողանանք Աստծուն մոտենալ և տիրոջ կամքի համաձայն կարողանանք մեր կյանքերը շտկել, սիրելիներ։ Տերը զորացնի ամենքիս, հաստատ պահի իր անվան ու փառքի համար, ամեն։